Մեկ անգամ ասեք, ինչ պատահեց, ձեզ Ոնց կար, ինձ ուղեկցեցին շատ նորմալ, բայց այնտեղ իհարկե կանգնած էր որոշակի մասը։ Ես իմ ով լրագրող չէ։ Ներողություն, դուք մեզ հետ խոսեք, լավ։ Ներողություն, մի Մոմավաճառները եւս հավանաբար ամենափրկիչում են, որտեղ նրանք էլ են քրիստոնյա։ Հիմա ես գնում եմ այնտեղ մոմ վառել։ Դուք առաջարկ էիք անում ինչ-որ տեղ մասնակցել, հա, ավետարանը, որ Այո, ավետարանչական եկեղեցի գոյություն ունի այգու մեջ, շատ լավ շենք են սարքել եւ այնտեղ մենք գնում աղոթատեղի կա, որտեղ ոչ վեհափառի, ոչ սրբազանի չի լսում։ Կարող են այնտեղ պատարագի, եթե ուզում են։ Դուք չեք մասնակցում պատարագի, որին օրինակ Նիկոլ Փաշինյանն է գալիս։ Բացառվում է։ Որովհետեւ ես այստեղ խնկվել եմ եւ ես եկեղեցին մեզ համար ամենա-ամենան է, այստեղ ոչ վեհափառի խնդիրն է, ոչ սրբազանի խնդիրն է, այստեղ մարդկանց խնդիր չի, այստեղ եկեղեցին փլուզելու խնդիր է։ Իսկ եթե ավետարանչականներն եկան կամ չգիտեմ, իրեն ինչ են ասում, խոսքի եկեղեցի են ասում, ինչ են ասում, բնականաբար Սփյուռքում ամբողջ եկեղեցիները փակվելու են եւ մենք կործանվելու ենք, Սփյուռքը վերանալու է, լիքը բաներ։